Պարեցեց, ես Սամի Բաղդասարյանն եմ, նոր դպրոցից 3-1 դասարանից։ Շնորհավորում եմ բոլորին նոր տարին։ Իսկ հիմա տեսեք, թե ձմեր պապը ինձ ինչ է նվիրել։ Այս գեղեցիկ զգեստը։ Դա ես այս նվերն եմ ուզել, որովհետև դա իմ սիրած հերոսի զգեստն է։ Հիմա տեսեք, թե մայրիկս ինչպես է այսպիսի գեղեցիկ խաղալիքներ պատրաստել։ Don't feel, don't let them know. Well, now they know. Let it go, let it go. I am one with the wind and sky. Let it go, let it go. He'll never see me cry. Here I stand, here I stay. Let the storm rage on. So, in Patra, ինքս իմ ձեռքերով պատրաստել եմ այս տիկնիկը ամանորյա։ Ապա տեսեք, այս աքաղաղը ինձ նվիրել են։ Ես դա դրել, քանի որ աքլորի տարի է, ես դա դրել եմ գագաթին։ Իսկ այս փոքրիկ խաղալիքը ես նվեր եմ ստացել։ Ես եմ ինքս իմ ձեռքով պատրաստել այս գեղեցիկ խաղալիքը ամանորյա։ Ես նրան շատ-շատ եմ սիրում։ Իսկ հիմա սա մեր անսովոր տոնածառն է։ Սա իմ մայրիկի պատրաստած մումակալն է։ Տեսեք, նա ինչ գեղեցիկ է։ Սա մայրիկս է պատրաստել, իսկ այս խաղալիքներ ես եմ կախել։ Նա պատրաստել է նաև այսպիսի մոմակալ։ Միշտ այս երեք գեղեցիկ խաղալիքը ես եմ կախել։ Սա մայրիկս է արել այս ընթանումը։ Սա այս գլխարկն էլ է մայրիկս է պատրաստել։ Հասարանում եմ պատրաստել։ Իսկ սա ես էլի նվեր եմ ստացել ձմեր պապիկին։ Նա շատ-շատ դուր է գալիս։ Նա նաև իմ սիրած մուլտիկի հերոսն է սարքել։ Սա նրա անունը Օլաֆ է։ Ես նրան շատ եմ սիրում։ Իսկ հիմա ես կվառեմ մեր գեղեցիկ անսովոր տոնածառի հույսերը։ Ես ընկել եմ 9-րդ համարը և վերցրել եմ այս գեղեցիկ նվերը։ Այսօր այս քարը։ Շնորհակալ բոլորին, նոր տարին։ Ծեր ջան։